Հայաստան մարզական հասարակական գազմագերպության բռնցքամարտի մարզադպրոցի բացառաշնությունը պետք է պատասխաներ մի հարցի. Ինչպիսին է ավագ տարիքի պատանի բռնցքամարտիկների ընդհանուր ֆունկցիոնալ պատրաստականությունը պաշտոնական ստուգատեսների նախաշեմին։ Մարզադպրոցի տնօրեն մրցումների գլխավոր մրցավար Սամվել Բաղդասարյանը կարևորելով մրցաշարը շեշտեց մի հանգամանք. Իրենք ընտրել են Շիրակի մարզի բոլոր առաջատար բռնցքամարտիկներին, առաջնորդվելով լավ է քիչ, բայց լավ սկզբունքով։ Մրցումը Հայաստան մարզական հասարակական գազմագերպության բռնցքամարտի դպրոցի բաց առաջնություններ, մասնակցում են մեր Շիրակի մարզի բոլոր բռնցքամարտիկները, շատ չէին, բայց որակով էին, շատ քաշերում ենք ունենք անցած տարվա հաղթողներ եւ մրցանակակիրներ, հույսով եմ, որ այս տարի ավելի շատ չեմպիոններ կդառնան ու կմասնակցեն Եվրոպա աշխարհ 10 քաշային կարգերում 46-ից 80 կիլոգրամ ընդացան վճռական մենամարտերն ու բոլորն առած բացառության անցան հետաքրքիր պայքարում։ Չհաշված Հայաստանի լավագույն բռնցքամարտի գյումրեցի Հովանես Բաչկովին, այսօր արդեն Շիրակի մարզկետրոնի թիմի սադերի համար լուրջ մրցակիցներ են դարձել Արտիկի եւ Ախուրյանի բռնցքամարտիկները։ Սա շատ կարեւոր է օլիմպիական այս մարզաձևի բասսայական ասպանու զարգացման տեսակյունից, իսկ առջևում մրցաշրջանի երկու ամենակարևոր մրցումներն են՝ աշխարհի ու Եվրոպայի պատանեկան առաջնությունները, սակայն իշխադեր զարմանալի է մրցավայրերի փտրտու Քիմեջը մարզաձևի միջազգային ֆեդերացիայի չինովնիկները։ Հստակվեց ա չէ, թե որտեղ են տեղի ունենալու, բայց հույսով ենք, որ պետք է մասնակցեն առնվազն մեր 3 բռնցքամարտիկներ ածված տա եւ մեդալներով վերադառնան։ Նշեմ, որ այսօր նույնիսկ ուրախալի լուր ստացանք Սանկտպետերբուրգից, որ մեր Հովանես Բաչկովը աշխարհի չեմպիոն դարձել է նորից միջազգային մրցաշարի հաղթող։ Մենք բոլոր շնորհավորում ենք մեր բարաբան բաքսյորին։ Մրցաբարական հաշնախմբի համար ջրին չեր հաղթողների որոշելը, իսկ մարզային հավաքականի ձևավորումը քաշային կարգերի հաղթողների համալրմապ դերևս վերջնական չէ։ Եվ հստակեցվել աշխարհի ու Եվրոպայի պատանեկան առաջնությունների ժամկետներն ու մրցավայրերը, եւս մեկ անգամ սպարինգ մենամարտերի միջոցով կհստակեցվի մեր մարզային թիմի կազմը, որի յուրաքանչյուր անդամ դեռ պետք է իր տեղը Հայաստանի պատանեկան հավաքականի կազմում հիմնավորի ուսումնաբարձակ հավաքների ընթացքում։ Սամվել Աղայան, Արման Գասպարյան, Օրագից։